այցել հետ կապված, միգուցե հայկական կողմտ այդքան չներկայացվեց այդ ընթացքում, բայց պետք է նշեմ, որ ադրբեջանական կողմում քննադատվել են բավականին այդ լրագրողական այցերը և փոքրինչ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ իրենք փորձում էին իսկապես ներսում բացատրել, թե ինչու են գնացել այդ քայլի, մասնավորապես Արցախից ներքննադատվում։ Ճիշտ է, հրապարակումները, ովքեր որ ցանոթացել են, տեսել են, վստահ են, որ բավականին քարոշչական են, բայց այդուհանդերձ իսկապես այդ այցը քննադատվել է, մասնավորապես թե ինչու են գնում նման քայլերի և հենց վերջերս այդ լրատվամիջոցներից մեկում հաղորդում է, որտեղ ներկա էր լրագրողներից մեկը, ներկա էր ադրբեջանի արտգործ նախարարության մամլոյ խոսնակը և այդ չակերտավոր ադրբեջանական համայնք կոչվածի ներկայացուցիչը, և մասնավորապես հիմնականում լրագրողը փորձում էր արդարանալ, թե ինչու է մաս դարձել, նա փորձում էր տարբերություններ նշել, թե որ իբրև Հայաստանի Հանրապետությունում հասարակությունը շատ ավելի իր տեսակետով կամ իր ներկայացրածով անտարբեր է հակամարտության հանդեպ, մինչդեռ Արցախում էլ իր բնորոշմամբ իբրև մարդիկ վախեցած են, ընդհանուր առմամբ ուզում ասեմ կրկին քարոշչական է, բայց կար հստակ միտում արդարանալու, թե ինչու են նման քայլի գնացել։ Բացի դրանից հետաքրքիր էր նաև գործ ընկերը փոքրինչ անդրադարձավ Մամեդի Արաբի վերջին հարցազրույցը բավականին ծավալու և նշել, որ իմ դիտարկմամբ պատահական չէր այդ հարցազրույցը հատկապես Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար Նացականյանի բավականին կարևոր շեշտադրումներով ելույթից հետո Բրատիսլավայում, որը իսկապես, եթե ընդհանուր բանակցային գործընթացի պատմության ծավալներ և հայտարարություններին հնչող կողմերի հնչեցրած հայտարարություններից բավականին իսկապես կարևոր շեշտադրումներով ելույթ էր և ադրբեջանական կողմը ըստ էության, որ մինչ այդ ինչ-որ հայտարարություն տեքստեր տարածել և ինչ-որ իրավիճակ էր ստեղծել, ամբողջությամբ կորցրեց այդ իրավիճակը և ամբողջությամբ դախողվեց Մամեդյանը։